Axel Bakunts, Ծիրանի փողը. Ես թերթում եմ ուղեգրությունների իմ տետրը, եւ նրա էջերի արանքում գտնում եմ սուսամբարի երկու տերև, չոր ու գորշ, ինչպես հանգած մոխիր։ Կռանում եմ թղթի վրա, ռունգերս լայնանում են սուսամբարի հոտից ու դողալով թերթում եմ տետրը։ Հետո պատից վերցնում եմ ծամի նման պիրկ մտրակը։ Ես շոշափում եմ մտրակը, եւ ցոլակը խելոք աչքերով նայում է ինձ, նայում է եւ հանդիմանում։ Ինչու է իր մտրակում։ Մտրակը դառնում է սևոց, որ զարկում է ձյու ողորկ մարմնին։ Ես նորից եմ թերթում իմ տետրը, եւ սրտիս վրա իջնում է անդոր։ Ցոլակը կայտառ վրնջում է, խաղացնում ականջները։ Անընդհատ բարձրանում ենք, անցնում առապար ու քարապ։ Քրտնած ձին մռութը կոխում է ջրի սպիտակ փրփուրի մեջ, և սանձերի երկաթների միջով ծծում սառցահամ ջուրը։ Ինչքան վեր ենք բարձրանում, այնքան մոտ է արևը, և արևը խանձում է դեմք, զգեստ, ձեռք։ Այնքան սառն են ջրերը, օդը ջինջ, և լսելի է ծաղիկների մեջ մոլորված մեղվի հանդարտ բզզոցը։ Ցոլակը վրնջում է և արագացնում քայլերը։ Ճանապարհը լայնանում է։ Ահա մի արդ քարե պատով։ Նոսր հասկերը սվսվում են լեռան հովից։ Գյուղը մոտ է։ Ձին փռրացնում է ռունգերը և խայտալով կրծում սանձը։ Ճանապարից վերև բլուրի լանջին մեկը ջրում է մուգ կանաչ առվյուտը։ Ես լսում եմ, թե ինչպես առվի ավազի մեջ զրնգում է նրա ծանր բահը։ Իսկ երբ բարձրացնում է բահը, արևը լուսավորում է բահը և թվում է, թե ջրվորի ուսին բռնկված ջահ է։ Սա է Դիամբերթի ճանապարը։ Ջրվորը բացականչում է ոչ հա, ոչ հո։ Հարցս կրկնում եմ։ Մարդը բահը խրում է արվի ավազի մեջ և գալիս է դեպի ինձ։ Ինչքան մոտենում է ջրվորը, այնքան ավելի բարձրահասակ է երևում։ Ես նայում եմ նրա բաց կրծքին, թվում է, թե նրա ձայնը պիտի խրխոտ թնդա։ Ջրվորը լայն ու ծանր ձեռքը մեկնում է ինձ, ասում է մեր աչքուն, ու ձեռքը տանում է դեպի ճակատը։ Ամենևին էլ խրխոտ չէ նրա ձայնը, այլ բարակ ու քաղցր։ Ծերունի է, սպիտակ են ոչ միայն բեխերը և ունքերը, այլև կրծքի մազերը, որ հիշեցնում են խճճված մացառուտ։ Հարցս կրկնում եմ։ Հա, ասում է, մրգուղնի, իդադարլ է շրջվե, ու գրպանից հանում է ծխախոտի քիսեն։ Առաջարկում եմ գլանակ։ Նա ժպտում է, կարծես ուզում է ասել, որ բարակ գլանակը նուրբ է նրա համար, սակայն վերցնում է և դնում ականջի հետևը։ Ապա ոլորում է մատի չափ հաստ ծգարան։ Յոնջան քոնն է։ Նա կուշտ ծծում է ծխախոտը, կուրծքն ուռչում է, չոր կաշվի նման ճռռում են թոքերը։ Ռունգերից և բերանից ծխի քուլաները բաց թողնելով գլխով է անում։ Վարկայության նախակահ բերեց հերու։ Անուշ բուս է, ինակուտ լեմեր է։ Գլխով նշան է անում քարոտ սարելանջի կողմը, որտեղ կանաչին են տալիս ցորենի մանր արտերը։ Ես դժվարանում եմ որոշել նրա արտը, բայց գիտեմ, որ ջրվորը հեռվիտ ճանաչում է նույնիսկ իր արտի կարմիր պուտերը։ Մր բախտ կապած են գդալ ջրի, մր հողեր լեցրվուկ։ Էհ, հացի տեղ արուն շատ կերանք, հիմա որ սերմ թալինք, սերմ վերունք, էլի գոհություն։ Նրա ուսից կախված է հարդի տոպրակը։ Տարվա այս ժամանակ նրա ինչին է պետք հարդը և ինչու է տոպրակը ուսից կախ։ Նա ինձ պատասխանում է, որ ինքը գյուղի ջրբաժանն է, և գիշերները առուների ջրերը ինքն է բաշխում մանր և ցրված հողակտորների վրա։ Իսկ հարդը, հարդը ջրաչափն է։ Ջրբաժանը ոսկեգույն հարդը շաղ է տալիս առուների ջրերի վրա և որոշում հոսանքի արագությունը ջրի ծավալը։ Մուրո, մուրո, վերևից լսվում է մի զիլ ձայն։ Ջուր խլսավ, տղալաո, ծերունին առավ բահը ու վազեց վերև, երևի ջրի բանդը։ Հետո ես և ցոլակը շրջեցինք դարը, իջանք ձորակը, նորից բարձրացանք, և սարահարթի վրա երևաց լեռնային գյուղը առանց ծառերի, առանց այգիների, օղակված կանաչ մարգագետիներով և բաց առուներով, որոնց ջրերը արևամուտին վարարում են, կեսգիշերին աղմկում խոր ձորերում, իսկ երբ արևը զարթնում է, լռում են լեռան սառույցների իջնող այտառուները։ Սպիտակ եզան հետ մտանք բակը,
Եզը գնաց դեպի միակ դուրը, որի ճակատին փակցրած էր աղբ։ Աղբի վրա ձվերի ներկած կճեպներից խաչ։ Եզը միակ դռնից ներս մտավ և մենք նրա հետևից։ Գնացինք մութ միջանցքով, ապա մի դուր բացվեց դեպի ձախ։ Մթնի մեջ կորավ սպիտակ Եզը, նրա հետևից իմ հոգնած ձին, որ լեռների մաքուր օդից հետո անախորժությամբ էր շնչում գոմի կծու հոտը։ Հետո միջանցքի աջ կողմը նույն հանգով երգեց մի այլ դուր, և բոցերի լույսով մուխի մեջ երևաց ոսկե ծամիկներով մի աղջիկ, Ազնոն, դուստրը իմ վաղեմի ծանոթի, որի տանը գիշերելու էինք ես և իմ ձին։ Ազնո, ազնիվ, երբ հիմա թերթում եմ իմ ուղեգրությունների տետրը, որի էջերի արանքում գտնում եմ չորացած ծաղիկներ և սուսամբարի տերևներ, ես երկար, երկար նայում եմ դաշտային թիթեռնիկի թևին, որի ոսկեփոշին փայլում է, ինչպես այն օրը, երբ մարգագետնի վրա թիթեռը ծծում էր ջրախոտի ծաղիկները։ Թիթեռնիկի թևի վրա ես կարդում եմ Ազնո, և մտածում եմ, որ Ազնոն հիմա դպրոց է գնում և կտուրների վրա ջինջ ձայնով այլևս չի երգում, քան ցլուսին ամպիտակով դու ջուր կերթած ճուղտ դորակով։ Եվ այլևս չի պատասխանի այնպես, ինչպես այն օրը, երբ միասին նստել էինք իրենց բարձր կտուրին, և լեռան միամիտ աղջիկը պատասխանում էր իմ հարցերին. Ազնո, կինո տեսել ես։ Հաբաորի չեմ տեսե, շուրմը զարկեր է պատ, կցուցե ձի, աղջիկ, օրիորդ, կարտոֆել։ Կարմիր բանակ լսել ես։ Կարմիր բանակ շուր է, քցեր են դրոշակի վրա։ Ազնո, աստված կա։ Հաբա, աստված կանաց ճնճղուկ է։ Հապա երկինքը։ Երկինքը զինջիլով կապուկ է եզան կոտոշին։ Ազնո, որ մեծանաս ինչ ես դառնալու։ Կեղնի օրիորդ։ Ազնո, ազնիվ, բոց էր բարձրանում խորթոնրից, գվվում էր օդը սնդուի խողովակների մեջ և թվում էր, թե գվվում էր գետինը բոցերի ուժից, մխի սև քուլաներից, որ հրեղեն սյունի հետ գալարվելով ձգվում էր մինչև լեռնային երկնքի սառնաստղերը։ Իմ վաղեմի ծանոթը կրակի մոտ պատմում էր ջրի և ջրբաժանության, քարոտ հողերի և հանդերի մասին։ Ինչ եղերը, չեղերը, գացերը։ Եղանք կոմշու կոտոշ, կպանք զիրար, սևթոն եկավ, արուն առու ելավ, մր փողպատ ազատինք մոտ կանա երկրեն, մր տալվորիկի հուղերեն, ախ ու փախ, գիշեր ցերեկ, չպլախ, սոված, ռուտ, Լենինի լուս մեզ ազատություն տվեց, մենակ մր սահման նեղ է, շնորհիվ սահմանի նեղության ժողովուրդ կնեղվի, մր հողերի սահման ղրքար է, ժողովրդի նեղություն քարից է, մր հոգին լե կառավարության, մր ջան լե։ Նա հույս ուներ, որ ձիամբերդի ժողովրդի հողերի սահմանները կլայնանան, քար ու քարապ կանաչով կպատեն, լեռան գագաթին սառույցների տակ կկառուցեն ջրամբարներ և լեռնային լճակներ, և այլևս գիշերները ձորերով անպտուղ չեն հոսի սառույցների ջրերը։ Նա պատմում էր, որ գյուղի երկու թայֆանները, բարակ և հաստ թայֆան, հետս հետե հաշտվում են, առաջանում է նոր սերունդ, որն իրեն չի համարում ոչ մոտ կանա երկրից և ոչ տալվորիկից, այլ ձյամբերդից, և որ ինքը և իրեն հասակակից մարդիկ դեռ հիշում են իրեն ձորերը և դուրանը, որտեղ խոտը բարձրանում էր մինչև կովի կուրծը, այնպես, որ կովերը հորթ էին բերում խոտերի միջին, և կովի հետքով գտնում էին հորթին խոտերի մեջ նստած։ Երեք ամպեր, այսօր պարզ արև։ Իմ ծանոթը պատմեց այնպիսի բաներ լեռների մարդկանց մասին, որ այժմ էլ, երբ թերթում եմ իմ տետրը, սիրտը ստծվում է կսկիծով և դառնությամբ։ Նարասերունդը տեսել է և հուր, և պատերազմ, և ջարդ, և գաղտ։ Երբ նրանց քշում էին հարավ, խփում էին և հարավից, և հյուսիսից։ Հրդեհվում էր մի անտառ, և նրանք եղնիկների խմբերի նման այրվող ծառերի միջից եղջույներով բացում էին իրենց ճանապարհը։ Նրանց քշել են արևմուտք, ապա ձիերի գլուխը դարձրել են հյուսիս և բնակություն հաստատել այս բարձր լեռան վրա։ Իմ ծանոթը պատմում էր, որ ոմանք հին սերնդից հրաժարվում էին հերկել ձիամբերդի հողերը, որովհետև նրա սահմաններում թաղված են և թուրքեր, որ դեռ երկար տարիներ նրանք իրենց մեռելները ուսերի վրա լեռներից իջել են դաշտի գյուղերը, որպեսզի նրանց թաղեն հին վանքերի պատերի տակ։ Նա ասում էր, որ ձիամբերդում ես կտեսնեմ շատ խաչեր, դռան ճակատին, եզների եղջյուրներից կախ, կավե կարասների վրա, թոնրի շրթունքներին, նույնիսկ այն խրտվիլակների կրծքին,
որոնց ցցում են արտերում ճնճկուկների դեմ, որ ձիամբերդում ապրում է մունջ սևդոն, որ հագնում է մազեղեն կոշիկ խարուկ, ինչպես մոտ կանա երկրում, որն իր բերանին նալ է զարգել և չի խոսում նրանց հետ, որոնք մոտկանից չեն։ Ձիամբերդում միայն մի մարդ կա, որի առաջ խոնարվում է համառ սևդոն։ Այդ մարդը Հազրոն է, ինչպես անվանեց իմ ծանոթը, լեռան գյուղերի ամենալավ մարդը։ Բայց մեր զրույցը խանգարվեց, որովհետև լսվեց ոչխարների մայունի աղմուկը։ Ազնոն տեղից թռավ, դուրս եկան և մյուսները, նրանց հետ ես։ Լեռներից գյուղի վրա իջնում էին այծերի ու ոչխարների հոտերը։ Ինչ աշխուժ աղմուկ էր, ինչպիսի զվարթություն, կանչեր, շանկախկանց, պղնձե կովկիտների զրնգոց, բառաճ, մայուն և հովիվների սուլոցներ։ Կարծես ավար էին բերում գյուղը։ Եվ կին, աղջիկ, երեխա ու տղամարդ փողոցներից դեպի բակերն էին քշում այծ ոչխար հոտ։ Իմ ծանոթի բարձր կտուրից ես նայում եմ ձիամբերդին, Արարատյան դաշտին, որտեղ կանաչներով շրջապատված գյուղերը հետս հետես սուզվում են երեկոյան մութի մեջ և ավելի պայծառանում էին քաղաքների կրակները։ Երբ հիշում եմ այդ երեկոն, քաղաքների կրակները և դաշտերի վրա իջնող գիշերը, ձիամբերդի ներքևի կտուրի վրա տեսնում եմ մի մարդու, թիկունքը դեպի ինձ, դեպի լեռան գագաթը, երեսը դաշտի կողմը և լսում եմ լեռան գյուղերի ամենալավ մարդու նվակը։ Նրա հայրենիքը եղել է Քարոտ Սասունը, այդ խուլ երկրի ամենախուլ անկյունը, որտեղ ձորերը դառնում են կիրճեր և լեռների գագաթները ապարաժներ։ Տաք կիրճերում լեռնային վտակների ափերին կանաչում էր վայրի խաղողը, և նրա որդը մագլցում էր պղնձագույն ժայռերի վրա։ Աճում էր և վայրի հոնը, երբեմն թուզը, իսկ բարձրերում, որտեղ քարապների վրա ցրված էին նրանց աղքատ հյուղակները, ցանում էին կորեկ և վաղահաս ցորեն։ Երբ հասնում էր կորեկը, ձորերից բարձրանում էին գազանները։ Մարդիկ արտերի եզրին խարույկ էին վառում, որպեսզի արջերը չտրորեն կորեկը։ Նրա մանկությունը խաղացել է այդ քարապների վրա, ինչպես ֆավն այդ պատանին փող է նվակել քարանձավների շտվերում, և նրա պարզ երգերին արձագանքել են ձորերը։ Երբեմն կարկուտն է ջարդել նրան, երբեմն քարերն են քերծել դեմքը, ցուրտը և արևը խանձել է նրա կուրծքը, ինչպես լեռան լանջը։ Նա կռվել է գազանների հետ և նրանց հետ, որոնք հրացաների կրակոցների աղմուկով քշում էին նախիրը, ոչխարը, առևանգում կին ու երեխա։ Թվում էր, թե մինչև մահ կապրի այդ ժայռերի վրա, ինչպես իր պապերը, կցանի կորեկ, աշնանը կիջնի ձորերը, կհավաքի միրգ և ցախ, ձմեռը կլսի հին զրույցներ ձենով օհանի, մսրամելիքի և թլոր մանուկի մասին։ Բայց պայթեց պատերազմը, եղավ զորաժողով, բռնություններ, հրդեհեցին դաշտի գյուղերը, հրդեհաձիկները ձորերով բարձրացան մինչև լեռների գագաթները, մինչև նրանց խեղճ խրճիչները, հրացաններ որոտացին և շողացին սրեր, ամպերի փոխարեն քարապների վրա նստեց այրվող գյուղերի մուխը, բոցը հասավ դեղնած արտերին, կրակը լափեց և սերմ, և սերմնացան։ Հազրոն առավ իր կնոջն ու աղջկան և ծերպերով քարայծի արահետներով անցավ լեռից լեռ, քարանձավից քարանձավ, կերավ ընդեղեն և ալուջ և մասուր, ապա հոգնած ահը աչքերի մեջ գնաց հարավի կողմը, գնաց մեր տիպրև քուրթ հովիվ, մեր տիպրև քաղցած գայլ և հասավ անծանոթ մի աշխարհ, որտեղ ոչ լեռներ կային, ոչ լեռնային լույս աղբյուրներ, շոգ հարթավայր էր, պղտոր, դեղին գետերով, որոնց ջրերի մեջ չէին երևում այն կապույտ արվակները, որ իջնում էին իրենց լեռների սառույցներից։ Նահանեց ծիրանի փողը, այն կարմրավուն սրինգը, որի վրա նվակել էր կապույտ լեռների երգերը, և նրա մատները խաղացին ծիրանի փողի վրա։ Հազրոն շոգից խանձված շորթունքներով գրկեց փողի բերանը, ինչպես լեռնային գյուղերում ջուր են խմում կավե դորակներից։ Ջրի նման գլգլում էր նրա նվակը, լեռների երգը շոգ հարթավայրում։ Լաց լացեց կինը, փոքրիկ աղջիկը քնեց մոր ծնկների վրա, լացեց և Հազրոն։ Հետո թեթևություն իջավ սրտի վրա, ինչպես կապույտամպը նստում էր մարութաբարձր սարին։ Ապա սրբեց արցունքը, ուսն առավ աղջկան, առավ կնոջը և հետ նայեց։ Փոշի էր նստել հեռվի լեռների վրա,
Եվ չէին երևում իրենց բարձր լեռները։ Հազրոն ասավ կնոջը. «Այսօր դուման է մեր լեռան վրա, վաղը նորից արև կծակի»։ Բռնեցին մի ճանապարհ, մոլորվեցին հազար ճանապարհներում։ Հետո, երբ արդեն սպիտակ մազեր կային նրա գլխին, Հազրոյի քոչը ելավ այս բարձր լեռը։ Հանդարտվում էր գյուղի երեկոյան աղմուկը։ Լեռան սպիտակ սառույցները լույս էին տալիս։ Մարգագետինները ծխում էին դաղցի բույր։ Բարակ լուսինը դողդողում էր, և նրա լույսի տակ եզների շողիկը օրորվում էր արծաթյա օղակների նման։ Դաթրած եզները ննջում էին, և լուսնի տակ նրանք նման էին մարմարե արցանների։ Ներքևի կտուրի վրա հավաքվել են գյուղի հոգնած մշակները։ Երեկոյան մութի մեջ նրանք ավելի հաղթամարմին են, ինչպես գեր եզները։ «Ես բարձրանում եմ կտուրը»։ Այնտեղ 4 փոքրիկ աղջիկներ կան և մի տղա։ Մի բարձրահասակ մարդ զբաղվում է նրանց հետ։ Աղջիկները հարձակվում են փոքրիկ տղայի վրա, իսկ տղան հրում է նրանց, ապա իրար են խառնվում ու գլորվում կտուրի վրա։ Բարձրահասակ մարդը քրքջում է, մյուսների խոսակցությունը դադարում է, և լեռնեցու բոց աչքերով նրանք նայում են երեխաների կռվին։ Ցավիտ ճչում է մի աղջիկ և վազում կտուրի վրա նստածներից մեկի, ըստ երևույթին հոր գիրկը։ Հայրը ծիծաղում է. «Հաբա աղջիկ, գրիվ տփոնք է»։ Բարձրահասակ մարդը բաժանում է մյուսներին, գրկում է տղային, որ կորյունի նման կռվում էր հասակակից 3 աղջիկների հետ։ «Բաբեն Ղուրբան, հերիք», ասում է մարդը։ Իսկ տղան նրա գրկի մեջ թպրտում է, կարծես հիմա պիտի թռնի շիվար աղջիկների վրա։ Մեկը աղջիկներին պատվիրում է տուն գնալ, և նրանք փայտե սանդուղքով իջնում են ցած։ Տիրում է լռություն։ Միայն բարձրահասակ մարդը զվարթ քրքիջով հանգստացնում է տղային։ «Բաբեն Ղուրբան, չէ աղջիկ լեմեղք է»։ «Մինչև էնի չզարգեր, ես լե չզարգի»՝ բողոքում է տղան։ «Հազրո»՝ կանչում է նստած տվերներից մեկը։ «Չալես»՝ ուրեմն այս բարձրահասակ մարդն է Հազրոն, որի մասին պատմել էր ինձ իմ վաղեմի ծանոթը։ «Խանամին, խանամին»՝ «Յար խուշտա»։ Տղան արագ իջնում է նրա գրկից և վազում ներքև։ Հազրոն մոտենում է ինձ և մեկնում ձեռքը։ «Բարի տեսանք»։ Նա ունի լայն ճակատ, որ լուսնի տակ պղնձագույն է երևում, ճերմակ մազեր և կեռ արծվաքիթ։ Նրա աչքերը փայլում են երիտասարդական ավյունով։ «Կխաղակ»՝ նայում է մյուսներին։ «Ես երբեք, երբեք չեմ մոռանա այդ լուսնյակ գիշերը բարձր լեռան մի գյուղում»։ Հազրոյի տան կտուրը, նրա նվակը և հսկաների հին պարը։ Տղան տնից բերեց սրինգը, այն ծիրանի փողը, որ քիչ ավելի երկար էր մեր հովիվների սովորական սրնգից։ Նա կանգնեց կտուրի ծայրին, փողի բերանը դարձրեց դեպի գյուղի կողմը և հետս հետե, ինչպես լուսաբացը լեռներում, զարթնեց «Յար խուշտան»։ Նա սկսեց դանդաղ և մեղմ, հետո ձայները զորացան, արագացավ չափը, հետո վայրենի կանչով վեր թռավ ջրբաժանը, կանգնեց կտուրի մեջտեղ, նրա հետևից երկրորդը, երրորդը, և շուտով նրանց երկու շարքը, ինչպես երկու վիթխարի ապարաժ, զարնվեցին իրար ձեռքերով, ծնկներով և կրծքով։ Նվակն ավելի թնդեց։ Դողում էին կտուրի գերանները, կարծես իրար վրա արշավում էին բանակներ։ Նրանց ձեռքերի հարվածը պողպատի ձայն էր հանում, և կայծեր էին թռչում նրանց բորբոքված աչքերից։ Հարևան կտուրների վրայից, տների բակից կանայք և աղջիկները դիտում էին լեռնականների պարը։ Երբ մի շարքը մյուսին հետ էր մղում ձեռքերի հարվածով, կարծր կրծքերի զարկով, նահանջողները արշավում էին նոր թափով, որպեսզի վրիժառու լինեն ամոթի և պարտության համար։ Հազրոն նվակում էր իր ծիրանի փողը, նվակում էր նոր զվարթությամբ այն երգը, որի փրև երիտասարդ ֆավը նվակել էր իր հայրենի քարանձավներում, այնտեղ, ուր ամպերը հյուղակների ցածր են լողում, և երբ զարկում էր կայծակի լախտը, մի վայրկյան բռնկվում են ձորերը։ Նրանք գնացին։ Կտուրի վրա մնացինք Հազրոն և ես։ Տուն գնաց և այն փոքրիկ տղան, նրա թոռը։ Լուսնի տակ ես դիտում էի նրա կարմրավուն փողը։ Նա ծանր էր և կարծես ծուլված էր ծանր մետաղից։ Ես բռնում էի այդ փողը գիշերային զովի դիմաց, և փողը մեղմ քամուց մետաղի ձայն էր հանում։ Իսկ Հազրոն պատմում էր, որ իր կյանքում ամենածանր հարվածը եղել է կնոջ մահը։ Աղջիկն ամուսնացել է դաշտի գյուղում։ Պապի մոտ հաճախ է լինում այն փոքրիկ տղան, նրա առաջին թոռը։
Աստղերի եւ լուսնի տակ փռվել էր Արարատյան դաշտը։ Մասիսների ջունոտ գագաթների սպիտակ ցոլքը լույս էր գցում ինչև երկնքի խորքը։ Հեռվում ուղտերի քարավանի նման ձգվել էին հայկական պարիլերները։ Կտեսնես այն գյուղ, կրակների ձախ կողմ։ Հովական կրակների ձախ կողմը դաշտի վրա երևում էր մի սև գետ։ Հոնի զիմ նշանած նա թաղուկ։ Երբեմն նա իջնում է լեռան գյուղից, վերցնում է չորցախ և կնոջ գերեզմանի գլխավերևը կրակ վառում։ Նա նստում է այնքան, ինչև հանգչում է կրակը։ Հետո տխուր նվակում է ծիրանի փողը և այն երգերը, որ նվակում էր իրենց հեռու երկրում, որտեղ ինքը հովիվ էր կինը գյուղական աղջիկ։ Հետո թեթև հոգով գնում է աղջկա տունը, լսում է նրա տան աղմուկը, խաղում է թոռների հետ և մենակ ճանապարհ ընկնում դեպի լեռը, դեպի լեռան գյուղի իր պարս խրճիթը։ Հազրո, դու լավ էիր ապրում քո գյուղում, մեր քարափների վրա, և լռում է։ Հեյ վախ ջահելություն, թռար, և նորից վերցնում է փողը։ Նվակում է այս անգամ ոչ թե լեռնականների կորովի երգը, որից բորբոքվում էր արյունը, այլ հովական պարզ մի երգ։ Կա և թախից այդ երգի մեջ, կարծես մեկը մոլորվել է խոր ձորերում և տխուր հեկեկում է։ Կա և ջինջ ուրախություն, երբ լեռների վրա ծագում է արևը, ելնում է ծուխը, մշակը գնում է աշխատանքի, վերջապես կան և կարոտի հնչյուններ, վերադարձի և վերջին հույսի։ Հաղ միերթամ տեսության մրգարերին, մրձորերին, մրմարութաբան ձրսարին, առնիմ զիմ ծիրանի փող, ժողվիմ մարդերում, նստիմ անուշ խոտերու վրեն, հանձգարներ մարդիկ նստեն զիմ չորս բոլոր, երգեմ ենոնց խաղաղության զիմ երգեր, մարդիկ հալալ զուլալ աղբրտոց պես գրկեն զիրար, չեղնի ոչ տեր, ոչ մշակ, ոչ թուր, ոչ բռնություն, փչեմ զիմ ծիրանի փող, էլման ծուխ բանցրանա երթիկներեն, խմեմ մրլուս աղբրներեն, զիմ քրտինք կաթա մրգարերու վրեն, մրմարութաբան ձրսարի ամբ թող լիզա զիմ սիվտակ ոսկորներ։ Հազրո, իսկ ո՞ւմ կտաս քո ծիրանի փողը։ Զիմ փող գիտամ իմ քաջարծիվ թոռնիկին։ Փողոցում խաղաղություն է, քնել են հոգնած մարդիկ, և փողոցի լապտերների լույսի տակ օրորվում են քաղաքի տները, նրանց սև պատուհանները։ Լեռներից զով է իջնում քաղաքի վրա, և գիշերային զովը բերում է սուսամբարի բույրը, լեռների հստակ օդը և մաքուր ջրերի ձայնը։ Ես գոցում եմ ուղևորության իմ տետրը, նրա մեջ սուսամբարի երկու տերև, գորշ ու չոր, ինչպես հանգած մոխիր։ Լեռների վրա վրնջում է իմ ձին, ինչպես սանձարձակ ուրախությունը, ինչպես սպիտակ ջրվեժը, որ իջնում է բարձրերից, թափով կտրում դաշտը, խառնվում մի պղտոր գետի և ուրիշ ջրերի հետ գնում դեպի անեզր ծովը։ Ձիամբերդ, ձիամբերդ, դու դառնում ես անպարտելի ամրոց, քո բարձր լեռները զարթնել են և քո լանջերին հնչում են հաղթության երգերը։ Մի վիթխարի ծիրանի փող առանց հին ահի և նոր խնդությամբ հնչեցնում է մեր արդար երգերը։